հարցը սուղված է պարոն Արսեն Թորոսյանին։ Պարոն Թորոսյան, վստահ եմ տեղյակ եք, այսօր ազգային ժողովում քննարկվում է մաշկաբանության և սեռավարակաբանական բժշկագիտական կենտրոնի մասնավորացման հետ կապված օրենքի նախագիծը, և ըստ էության կա երկու հակադիր կարծիք, կառավարության կողմից ներկայացվել է կարծիք առ այն, որ չկա անհրաժեշտություն մասնավորեցվող ընկերությունների ցանկից այս կենտրոնը հանելու, մինչդեռ նախագիծը ընդունված է ցանկից այդ կենտրոնը հանելուն։ Ես կուզենայի ձեր կարծիքը հասկանալ, ինչով է պայմանավորված կառավարության կարծիքը և պատճառաբանությունները։ Արդյունք պատասխանի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, կներեք, որ ես ինքս չկարողացա այսօր ներկալինել այդ քննարկմանը և պատվիրակել էի տեղակալիս դա անել, բայց քան որ առիթ ձեռնես, կուզեմ դրա մասին խոսել։ Կառավարության ներկայացած կարծիքի մեջ, ըստ էության ներկայացածը, թե մենք ինչու ենք դեմ կոնկրետ այդ կենտրոնի մասնավորեցման ցանկից հանելուն և կողմ ապագայում մասնավորեցնելուն, ավելին ասեմ, հենց հիմա գնում եմ մասնավորեցման գործընթաց, պատրաստում եմ մրցույթային փաթեթ, որը կառավարությունում քննարկվում է և արդեն չգիտեմ կընդունվի, թե չընդունվի, հաշվի առնելով այստեղ տեղ ունեցող գործընթացը, և նաև դրանով էլ պայմանավորված, որ մենք կոչ ենք անում նմանատիպ նախագիծեր, նախագծեր նախաձեռնելուց առաջ առնվազն ինֆորմացիայի տիրապետելու մակարդակում մեր հետ համագործակցել, չնայած դրանի պատասխան ստանում ենք հորդորներ, որ չսովորեցնենք, թե ինչպես է պետք աշխատել ազգային ժողովին, ի հակադրությունը, որ մենք պարզապես ուզում ենք կառուցողական հում տանել այդ ամեն ինչը, որտեղ երբ որ ինֆորմացիան հասանելի լինում, միգուցե նախագծերը չծնվեն։ Հաջորդը, ուզում եմ, որ բոլորը հասկանան, որ այդ մասնավորեցման ցանկից հանելը ենթադրելու է վերադարձ առողջապահության նախարարության ուղիղ ենթակայություն։ Այսինքն ես պետք է լինեմ այդ հիվանդանոցի տնօրեն նշանակողը, հաստիկացուցակը հաստատողը, բյուջեն հաստատողը տարեկան։ Եվ էլի առնվազն տարօրինակը, որ գոնե իմ կարծիքը հաշվի չի առնում այդ հարցերում, ոչ թե իմ անձի, այլ առողջապահության նախարարի։ Երրորդը, ինչ վերաբերում է կենտրոնի ռազմավարական նշանակությանը, որի մասին շատ է խոսվում, միգուցե 60-ական թվականների բժշկության պայմաններում այդ կենտրոնը իրոք ռազմավարական ա եղել մաշկաբանական հիվանդությունների առումով, սակայն այսօր մաշկաբանական հիվանդությունները հիմնականում բուժում են ամբուլատոր եղանակով, պոլիկլինիկաներում կամ ամբուլատոր այլ կենտրոններում, և շատ հազվադեպ ծանր դեպքերում, որոնք որ կարիք ունեն արդեն վերակենդանացման բուժման, կարող են բուժվել ստացիոնար պայմաններում, և նման վերակենդանացման բուժում կարիք ունեցող հիվանդանոցը պետք է բուժվեն բազմապրոֆիլ հիվանդանոցների մեծ ռեանիմացիաներում։ Այսինքն ասել, որ առանց այս կենտրոնի մեր մոտ կլինի մաշկաբանական հիվանդությունների աճ, թերի բուժում, բարձի թողի վիճակներ, միանշանակ սխալ է։ Ինչ վերաբերում է ընդհանրապես մասնավորեցնել, թե չմասնավորեցնել դեբատին, մենք սրան միշտ կարող ենք անդրադառնալ, ես կարծում եմ, որ եթե նույնիսկ հղում կատարեն գործող բժշկական կենտրոններին Երևանի, ձեզնից շատերը հաճախ կարող են նախընտրել մասնավոր կենտրոնները և ոչ թե պետականները, դա չի նշանակում, որ պետականները պետքա չլինեն, բայց պետականներ լինելու հիմքում պետքա լինել ռազմավարական, իրող ռազմավարական նշանակություն, որ վաղը այո սննկանալու վտանգը չվտանգի որևէ կարևոր ֆունկցիայի կատարում։ Եթե այս կենտրոնը օրինակ հնչեց մեր կոլեգաների կողմից, որ կարող է մասնավորեցնել դեպքում սննկանան, հնարավոր է ցանկացած կենտրոն սննկանան, նույնիսկ գործող կենտրոնները, բայց դա արդյոք կբերի վնաս մեր պետությանը, թե չէ, եթե արձագանք եք, կշարունակեմ։ Կարող եք արձագանք իրականում ժամանակը չի գումարվում արձագանքի, պարոն Թորոսյան, իրականում ինֆորմացված լինելուն բնավ ազգային ժողովը դեմ չի, և հենց ինֆորմացված լինելուն ուղված հարցը, սա ավելի շատ է նկատառումը, որին դուք անդրադարձ կատարեցիք, ես անհրաժեշտություն չէի տեսնում դրա մասին խոսել, ավելի շուտ գալիս էր սկզբնական ձեր հարգարժան տեղակալի որոշակի իր կողմից հնչեցրած նախադասություններից, թե չէ ինֆորմացված լինելուն բնականաբար մենք դեմ չենք, շարունակեք, խնդրում եմ։ Ներեցություն եմ խնդրում, թե ինչ-որ բան այնպես չի ասվել մեր գործընկերներից, ու մի քիչ շարունակեմ, հիմա տեսեք, դուք անում եք մասնավորեցման ցանկից գործընթաց, բայց կարող է մինչև այդ գործընթացը երկրորդ ընթերցման քվեարկմանը հասնի, այդ կենտրոնը արդեն վաճառված լինի, ինչ է տեղի ունենալու, իսկ իմ ասած այն է, որ եկեք համագործակցենք ընդհանրապես,
Իսկ համագործակցելու առիթը շատ են ունեցել, թե նախկինում նույն որենքի մեջ եղած փոփոխության քննարկումների ժամանակ, երբ որ խոսում էր երկու այլ կենտրոնների մասին, որոնց մասին այսօր նորից խոսեցին, դա այրվասկաբանության կենտրոնն և ռուսկաբանության կենտրոնն է, որոնք որ այո ունեն ռազմավարական նշանակություն, և նրանց ստնկացման դեպքում այո պետությունը կունենա ֆունկցիայի լուրջ պրոբլեմ այդ գծով։ Եվ նորից այսքան մեր կարծիքը մնում է անփոփոխ, մենք կոնկրետ այս կենտրոնի մասնավորեցման ցանկից հանելուն դեմ ենք, բայց եթե ազգային ժողովը հարկ համարի, որ դա այդ կենտրոնը պետք է կառավարեմ ես դա կանեմ շատ բարձր մակարդակով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իգիտություն, պարոն Թորոսյան, այդ որ ասում եք հորդորել են ձեր տեղակալին, այդ հորդորողը ես եմ եղել, և դա եղել է ի պատասխան ազգային ժողովի ազգային ժողովին դիմելիս ոչ անհրաժեշտ կորեկտության սահմանները պահելու համար։ Խնդրում եմ, իրապես տեղեկացեք մանրամասներին։